Ամ ես քերուն լավ եմ ճանաչում, դու միչև դուրը չբացես, ինքը չի գնա։ Ես նրա հետ ոչինչ չունեմ խոսելու։ Իսկ ես ունեմ, մամա։ Ես նորմալ քերուն կբացատրեմ, որ դու չես ուզում տեսնել նրան։ Լավիլի պետք չի էլի, Կարինա էլը, ես նրա բնավորությունը շատ լավ գիտեմ, ես անջատել եմ իմ հեռախոսը, առավոտվանից միլիոն անգամ ինձ զանգ է տվել։ Մամի, ես հասկում եմ, որ դու քերուն լավ ես ճանաչում, բայց ես ավելի լավ եմ ճանաչում քերուն։ Ես կխոսեմ ու ինքը կգնա, հավատա ինձ։ Աբիշեր։ Да, мама, обещаю. Тогда я тебя прошу, зруци, ներ չես թողնում, հակառակ դեպքում ես ոստիկանություն կկանչեմ։ Հանգիստ եղի։ Օքեյ։ Չայնիկ նշասնե։ Բարև աղջիկ ջան։ Բարև քեր։ Մայրիկդ հիմա չի ուզում ինձ տեսնել, չէ՞։ Գիտես, Կարինե ջան, ես ամեն ինչ կտայի, որ մայրիկը չտարապեր։ Քո մայրը իր բարության զոհը դարձավ։ Հիմա քո մայրը պետքա պատասխան տա մի բանի համար, որում ինքը մեղավոր չի։ Քեր, դու ամեն ինչ ճիշտ ես հասկանում, ուղղակի հավատա ինձ, հիմա ժամանակը չի մամայի հետ խոսելու, միևնույն ոչինչ չի փոխվելու։ Ես դա հասկանում եմ, աղջիկ ջան, մենակ խնդրում եմ, մայրիկիդ ասա, որ ես շատ ցավում եմ կատարվածի համար, հա։ Կասեմ քեր ջան։ Եկել ես Քրիս ջան։ Հա, կարևոր փաստաթղթեր էի մոռացել, ասի գան վերցնեմ։ Հիվանդանոց էի գնացել, Զվարթ ջան։ Հա, Քրիս ջան, գնացել էի հիվանդանոց։ Դրամատրությունից ենթադրելով կարելի է մտածել, որ մամատ լավ է արդեն։ Հա, Քրիս ջան, ոչ թե լավ է, այլ շատ լավ է։ Այնքան լավ է, որ այսօր դուրս են գրել հիվանդանոցից։ Ոնց թե դուրս են գրել, Զվարթ։ Հա, մարդ լավ էր զգում, իրա դուրս են գրել։ Ինչի ուրախ չես դրա համար։ Հələ մի րոպե Զվարթ։ Երեք գիրիկունը, որ մենք գնացինք հիվանդանոց, բարեկամությունը տնեց մի լացուկոց էր դրել, որ մեր հետ այսօր եկուցա, հեսա որ որևէ ձեռից կգնա։ Իսկ հիմա դու եկել ես ինձ ասում ես, որ այդ մարդու վիճակը կտրուկ լավացել է։ Ու ես ամեն ինչը քեզ կասկածելի չի թվում։ Չէ, չի թվում։ Իսկ ինձ թվում է Զվարթ, ու ես արդեն սկսում եմ մտածել, որ ես ամեն ինչը ներկայացում եմ, որ մեր հետ ու մորքուրդ են սարկել, որ են նորից հետ վերցնեմ գործի, այս Սեթոյին էլ մի հատ աշխատանք տամ, թե կասես տենց չի։ Չէ, տենց չի, ու պետք չի անգնել ծայրահեղությունների գիրկը գրիշ։ Իմ մաման դերասան չի, որ նման բաներ անի, եղավ։ Եթե արել է, ուրեմն դերասան է, Զվարթ։ Արա դու քեզ ինչ ձևի ժողովուրդ եք, արա հորս սարել, ձեր նպատակներին հասնելու համար ամեն մի քայլի կդիմեք։ Չհասկացա։ Դու ուզում ես, որ մամային մի բան լիներ, որ սիրտդ հովանար տղա ջան։ Զվարթ, թող մեր հետ 1000 տարի ապրի, ինձ չի խանգարում, բայց իր առած իմ նկատմամբ ազնիվ չի։ Ինչ ազնիվ չի, Գրիշ, որ մարդը վատ ազգացել տարելեն հիվանդանոց, դա ազնիվ չի։ Ազնիվ չի այն պահով, Զվարթ, որ քո ազգուցել ես արի օգտագործել իմ դեմ, որ ես իմ կանքին հակառակ բաներ անեմ։ Ասա գոնե մի երկու ձևի համար այդ հիվանդանոցում պարկեիր, դիկին պայծառ, որ գոնե հավատայիք, որ լավ ես։ Չհասկացա, Գրիշ, բայց դու արդեն ուրիշ բաներ ես խոսում, գիտես։ Ոչ մաման, ոչ մորքուրը նպատակ չեն ունեցել քեզ խաբեն։ Այդ մարդը իսկապես իրան վատ է ազգացել, կտրուկ ճշումը բարձացել է, վատացել է տարին հիվանդանոց, ի՞նչ կա այդտեղ։ Իսկ ես դրան ինչ-որ չեմ հավատում, Զվարթ։ Գրիշ, եթե դու շարունակես նման բաներ խոսալ մամայի հասցեին, մենք շատ լուրջ կվիճենք իրար հետ։ Սկսվեց, բա ոնց,
Ես սպասում եի սրան, Զվարթ ջան, ու վստահ էի, որ օրերից մի օր այդ քո մերն ու մորքուրը քեզ լարելու են իմ դեմ։ Քանի կար ինձ էիր պաշտպանում, իսկ հիմա դարել եմ աչքիդ փուշը։ Ոչ, Գրիշ, ես էլի քեզ պաշտպանում եմ Սեթոյի հարցում, բայց մամայի հետ կապված դու իրավունք չունես նման բաներ ասես։ Այ ես ընդունում եմ, որ ես ամեն ինչ ու մի քիչ կասկածելի ա թվում, բայց այդ ընդհանրը զուգատիպություն ա, ոչ ավելին։ Լավ, Զվարթ, հիմա ես չեմ ուզում, որ այս անիմաստ թեմայի շուրջ մենք իրար հետ կռիվ անենք։ Ես ուզում եմ քեզ զգուշացնեմ, որ դու էլ փոխանցես մորը դու մորքուրիդ։ Եթե այդ Սեթոն հանկարծ աշխատանքի վայրում մի հատ ավելորդ բար արեց, ցես քացը տալելով դուրս շպրտեմ գործից։ Ինչ ուզում ես արա, հա? Սեթո, Սեթո։ Սեթոն դարել է այս ընտանիքի թիվ 1 քննարկման հարցը։ Ես հավես չունեմ Սեթոյի մասին խոսալ։ Դու որ հավես չունես այդ Սեթոյի մասին խոսալու, այ կնիկ։ Դու սկի մտածում ես, թե ես այդ մուննատի հետ ո՞նց եմ ամեն օր աշխատելու, ամեն օր երեսն եմ դենալու։ Չէ, չգիտեմ ո՞նց ես աշխատելու, արի փակենք այդ թեման։ Թե չգիտես, իմ ուշն էլ գնում ա դրա մասին խոսալուց։ Չեմ խոսում։ Լավ, ես գնամ, Զվարթ։ Գոնե սպասի, արդ մի բան սարքեմ, կեր նոր գնա։ Չէ, չեմ ուզում, ախորժակ չունեմ, համել մարդիկ սպասում են։ Հաջողություն։ Հաջողություն։ Ինչ ջան, բարի օր ախպեր։ Բարի ժողովուրդ։ Այն ինչ լավ է քեզ տեսա ախպեր, հետդ խոսալու բան ունեմ։ Ինչ է ախպեր ջան։ Հիմա կասեմ։ Բայց քես անդրադառնալ է ախպեր։ Բանո՞ չի եղել։ Է, լավա չխոսամ, էլի ներվայնանալու եմ ժորժ ջան։ Լավա դու էլ ասա տենամ ինչ է եղի, ինչով կարամ օգնեմ քեզ։ Նավ։ Ինչ ջան, ուրեմն այսօր մի հատ դեպք է պատահել ախպեր, բայց ասենք չգիտեմ էլի ո՞նց ասեմ, որ ինչ ճիշտ հասկանաս։ Ասա մեզ ոնց պետքա, տենց էլ կհասկանանք Ժորժ ջան։ Ուրեմն այսօր ախպեր։ Լկներես։ Ալո։ Քեզ շատ եմ սպասելու կաբինետի դեմը, Գրիշ։ Քիսենց գործ են անում։ Ներողություն, ում հետ եմ խոսում։ Խոսում ես այն մարդու հետ, որին բերել, չափ չգրավ ես դրել կաբինետիդ մոտ։ Ու աշխատանքի ժամին չգիտեմ ինչով ես զբաղված։ Հրա դու ո՞վ ես, Սնգեր ջան։ Քաշու դերս մորա, ճար գրիշ։ Սեթո, դու ես։ Հա, ես եմ։ Որտեղ ես։ Դու քեզ ինչ թե որտեղ եմ։ Քո ինչ գործ այդ տղա։ Բայց քեզ բարկանում գրիշ։ Եկել եմ որ մեր գործերի մասին խոսանք, հանդիպենք, իսկ դու չկաս։ Ոչինչ, եկել ես սպասի, մեծ բան չես։ Բանը որն է ախպեր։ Կուլտուրական խոսա, տնորեն մարդ ես, չէ։ Սեթո, լսի, եթե մի հատ էլ ավելորդ բար խոսացիր, գալու եմ հասնեմ ըտե ու աշխատանքի չընդուրած քեզ գործից դուրս եմ գցելու։ Արի, արի կխոսանք։ Ու հետո սրանից հետո մուննաթով չխոսաս։ Ես քո ծառան չեմ։ Ինչ ասի դարը։ Ալո, ալո։ Ո՞й Սեթո, ես քո այն հերն եմ արեցել։ Դու լսպասի գամ հասնեմ ըտե նա ինչ որն եմ գցելու քեզ։ Հանգստացի ախպեր, հենա ինչ-ս դարել, կարմրել բազուկես դարել։ Դու այ Ժորժ ջան, սրանց մոտ կարաս հանգստանաս։ Ես չգիտեմ թե այդ տղու հետ ոնց վերաբերվեմ, ինչ անեմ։ Ախպեր, ես չեմ հասկանում, դրանք ինչ են կպել քեզանից, փող չեն գալիս։ Է, ասիրո պրծար Ժորժ ջան, լավ հələ դու ասա ինչ ա եղել, ինչով կարամ օգնեմ քեզ։ Հեչ, հեչ Գրիշ ջան, ոչ մի մանը չի եղել, ախպեր։ Դու գնա քո գործով, հետո կտենանք զրուցենք։ Լավ, հարևան ջան, իրի գունը կգամ կխոսանք։ Հաջողություն, ախպեր։ Բա պատկերացնում ես Սերոս ջան, փոխանական թառամը մի հատ ամոթանք տա այդ Սաթենիկին, հլ մի բան էլ պաշտպանում այդ անամոթին։ Դե իրա խնամին էլ դրա մեջ պաշտպանում է Քերագին ջան։ Ախր ի՞նչ նշանակություն ունի, խնամի են թե խնամի չեն։ Չեմ հասկանում, մի հոգի չէ, երկու հոգի չտեսել այդ խայտառակությունը, եթե նրանք ուզեն կոծկեն այդ ամեն ինչը չի ստացվի, որտեվ շատ վկաներ կան։ Ճիշտ չեմ ասում, հասկանաս։ Քես հետ եմ խոսում, պատասխանի այ մարդ։ Ինչ է աղջի։ Ինչ աղջի, այ այլանդակի մեկը, փողոցում չես գտնվում։ Ռոզա, ախ, որպես սերդովս գնայեն ի ցավը տանեմ։ Ես քերուտ ինչ է եղե։ Ես ինք, երևի անտրամադիր էլ է։ Չէ, Սերոշ, էստեղ տրամադրությունը ոչ մի կապ չունի,
Ոնցորդ ես գլխի է մկնում, թե ինչ է կատարվում։ Այդ խուժան սերոպը քեզ խապել է, չէ՞, փողերը վերցրել ու փախել է Հայաստանից, չէ՞ հասկանաս։ Ռոզա, սերոպը չի կարա ինձանից փախնի, ես դրան ոնց հրնի է սեր գորը կգտնեմ, արխային մնա դու։ Բա ոչ չգտար, կամ էլ գտար, այդ մարդն ասես, որ դու իրեն ոչ մի կոպեկ էլ չես տվել, այդ ժամանակ ինչ ես անելու, հա՞։ Այդ ժամանակ կլի ջան, ահա ես բարատը կհանեմ ու կմտցնեմ դրա աչքը։ Ես ինչ ա քերի ջան։ Ձերդ քաշ յարա, ես ամեն գյադագյուդի բան չի։ Ոխ, հլը դու տեսնեմ այդ բարատը։ Չէ, թող մնա մոտս։ Այ մարդու խո չեմ ուտելու։ Դա արնայի, բայց զգուշ չմրտես, այդ շատ կարևոր փաստաթուղթ է։ Կտեսնենք։ Կերակին ջան, հլը բարձր կարդա լսենք։ Սույնով հաստատում եմ, որ ես Ասկանաս Վարխուդարյանից վերցնում եմ 20,000 ԱՄՆ դոլար համատեղ բիզնես պրոյեկտ իրականացնելու համար, որի համար ստորագրելու եմ Ջո Կոկեր։ Հա, Ռոզա, որ մոմենտը դուրը չեկավ։ Ես Ջո Կոկերն ով է։ Սերոպն ավա։ Քերի, որ սերոպ էլ ներ, էլա կգրես սերոպ։ Արա այդ դուրակ, սերոպ է դիրա կլիշկեն, արա։ Մարդ ու իսկական անուն ազգանունը Ջո Կոկերը, մարդ անուն ազգանունը փոխելա, որ գործերը հաջող էտա, չես ճոգում։ Լսի Ասկանաս, դու էդ մարդ ու անձնագիրը նայել ես, անունի դիմաց ինչ է գրված, սերոպ թե Ջո Կոկեր։ Չէ, Ռոզա, չենք տեսել, այդ վաղ պասպորտը մոտը չէր։ Ես մարդը լրիվ ապուշ է, գիտես։ Այ մարդ, դու մարդում 20,000 դոլար ես տալիս, մյաց ազնագիրն է չես տուգում։ Դե հիմա չենք նայեր, Ռոզա, առու կախիմ ես, աղբեր ջան, համ էլ մենք սովորենք մարդկանց վստահենք։ Լսի, դու ոչ մեկին էլ չես վստահում, նույնիսկ ինչ չես վստահում։ Այդ սերոպը քեզ հիպնոսացրել է, գոնե դու դա հասկանում ես։ Ռոզա, եթե այդ մարդը իր պասպորտը ինձ չի ցույց տվել, այդ հետ չի նշանակում, որ մարդը ինձ կապել է։ Կարող է իսկականից այդ մարդու անուն ազգանուն է Ջո Կոկեր, աղբեր ջան։ Լսի Ասկանաս, որ ասում եմ, անգրագետ ես ու կուլտուրայից զուրկ նեղանում ես ինձանից։ Բայց ինչի ենք անգրագետ, այ ցավը տանեմ։ Դե որ գրագետ լիներ կամ կուլտուրայից հասկանար, կիմանայիր, որ Ջո Կոկերը դա երգչի անուն է։ Ոնց, այդ երաժշտյանն է։ Հա, քեր, այդ նույնիսկ ես գիտեմ, բամբ ձայնով երգիչ աշխարհարճակ։ Սերոժ, նա ինչ եմ ասում, այդ ոչ մի բան չի նշանակում, աղբեր ջան, կարող է այդ երկու մարդիկ նույն անուն ազգանուն ունեն, այդ ցավը տանեմ։ Լսի, հերիք է թեմս միմունություն անես, հա, դու լրի հիմարություն ես արել նրան վստահելով, գոնե դա ընդունիր էլի։ Ռոզա, այդ փողերը վազրա դառնելու, ես քեզ բան եմ ասում, եթե այդ փողերը վազրա չեղավ, ես կդառնամ մեր ցեղի ամենագլխավոր չմոն, աղբեր ջան, որի վրից այդքան փող են տարել։ Արա, կյանքում իմ վրից մեկը 50 դրամ չի տարել, այդ դրանք ոնց կարան տանեն այդ եկափողը մարսել։ Սի Ասկանաս, այդ փողերը տարել են ու կարող է արդեն մարսել են էլ, իսկ ես բարաթը կարող ես գցել մի կողմ, որտև դա պարզապես թղթի կտոր է։ Լսի Ասկանաս, ես լրիվ հիշում եմ քեզ ինչ եմ ասել, ես քեզ նախազգուշացնում եմ ու 2 օր եմ տվել ժամանակ, որ այդ գումարը բերես ու հետ տաս, իսկ եթե հանկարծ չբերես, դու շատ լավ գիտես, թե քեզ ինչ է սպասվում։ Դենում ես, Սերոժ ջան, ինչ նագլի բան այս կյանքը, աղբերս, կագույնի ուծ 20,000 մայթի համար դրել եմ մարդում գրուզի դանեմ, սենց որ գնաց եգուց մուսոր կբաժանվի էլ ինձնից։ Կագույնի ուծ 20,000, թիվա է, մեծ թիվա, ու քերակինս նեց օթիտ չէ աշխատ այդ փողը։ Արա, այդ տղա, այդ փողը մենակ քերակ ընգանը փողը չի է, այդ փողերը մենք ենք մեր հալալ քրդինքով աշխատե։ Լավ է, զալաչունեմ կո հետ վիճեմ, դու պարտ ու ասում, որ
10000 դոլարի մասին չի իմացել, դե չէ մի զենքը վերցա եկավ քեզ ջուրելու։ Արա լավ է Սերոժ աղբուրպես արա։ Եթե այդ Սերոպը իսկականից վրիցս տարել այդ փողերը, ավելի լավ է ես այդ համից մոտից գցեմ ներքև աղբեր, թե չէ սաղ ցեղով մեկ խայդարակ կլնեմ, արա ցեղով քուչով, արա։ Բայց նա արա մի փուչ Լավրովի լիստով Արիֆի խելքը կերել այդ աֆերիստը։ Դու քերի Սերոպը քես կարեցավ խապի համոզի։ Նանանով որ նանա ինչ կարնա համոզի։ Մենակ ես է որ ջոկել է, ասում է դի զգուշ մնացեք, հա, դի աֆերիստա։ Բանի դեռ չդրի։ Երբ ես ասի արա, է։ Ու մեռ ասելով 100 անգամ ասեմ, ինչ մի անգամ եմ ասել, չես հիշում։ Լավ, արդեն յուղ ես բառը, արա։ Սուշնակն է միանի ծայ աղբեր ջան, չայի խմում եք չի ոգնում, սոգը խմում եք չի ոգնում, հետա մի հատ ջուր խմեմ գամ։ Մի բաժակ ջուր են ինձ բերել, ես էլ եմ ծարավեցում, քաղցր են սանք։ Ջուր ես ուզում գնա խմի արա, ես քո համար ջուր բերող չեմ է։ Ակնված տաղանդ հերուստանախագիցն է Շանթի եթերում։ Այսօր մեկնարկում եք Իսա Եզրափակիչ ուրեմն։ Արա, արա։ Քամի ջուրդ։ Մա։ Սերոժ։ Ինչ ես այդ տելևիզիոնին տենց ուշադիր նայում, արա։ Սերոժ, ինչի համար ես տենց ուշադիր այդ տելևիզիոն նայում, արա։ Քո հետ եմ, արա։ Ինչ մի նայում են ցույց տալ, երի։ Ում են ցույց տալ, է։ Այո։ Ինչ, էս վիոլետը չի։ Չէ, դա չէ, սա մի քիչ դա ցույց կտան։ Ու մարա, ում ցույց կտան։ Դե համբերեն սա մի ոպե հեսա ցույց տալ։ Հա, լավ, համբերեք ճիշտ։ Չի հա չանգարը։ Սերոպը չի։ Հա, Ռոդինքն է Սերոժ։ Բայց գալը։ Գիտեմ ոչ ա գնացեմ դե տելևիզորի մեջ։ Տելևիզորի մեջ չէ, հաղորդման մեջ։ Արա դե նին բան այդ դուրը։ Արա դե քեր ինձ այդ վիճելու տեղ գնա, հասի շուտ արա։ Արա ճիշտ ես ասում, քանի շուտ է հետա մի գադու բռնեմ, արա փողերը ձերից մեկալ են քանի չի թռել։ Արա ինձ գալ։ Անթարան ջան, վաճառականի բոլոր հերախոսները անջատված են։ Հավանաբար չի ուզում ես այդ խոսի։ Այսօր Կարինեի հետ եմ խոսել։ Ասմամայինը լավ վիճակում չի։ Առավոտ է ծիրիկուն մի գլուխ լաց ա լինում իրան ամեղադրում կատարվածի համար։ Չէ, վաճառականի հետ պետք է անպայման խոսել։ Այ գոնե իմանայի որտեղ ա գնայի, քնտրեի գտնեի եթե խոսեի։ Ինչ իմանաս հիմա որտեղ ա գտնվում։ Ո՞վ գիտի աչքից հեռու՞ր ա գնացել։ Որ ոչ գտնեն, ոչ էլ խոսեն հետը։ Մի ապուշ բանի համար ամեն ինչ խառնվեց ի վեր։ Անթարամ ես մեր հարևան մտրտիչը։ Մտնն էլի։ Հա։ Նա էլ գիտի այդ մասին։ Որտեսա վարձրեց ասումա, ճիշտ է որ Արդին ու Սատենիկին բռնացրել են սաունայում։ Սաունայում։ Հա։ Ու այդ ասմային մարդը, որ շատ հերոյական մասնակից։ Այդ ամեն ասքանազի ու նրա չաչանակ կնոջ արածնա։ Այսօր Ռոզան եկել էր մեր տուն։ Ու մեծ ոգևորվածությամբ ինձ պատմում էր, ինչ ես իմ աչքով եմ տեսել։ Ու ամենակարևորը, փորձում էր ինձ համոզել, որ ոչ թե իմ աչքի տեսածին հավատամ, այլ իր պատմածներին։ Ուշադրություն մի դարձրու, Անթարամ ջան։
Այնչքան ուզում են թող բամբասը։ Մենք հո գիտենք ճշմարտություն։ Ոչ մի արտարոց բան չի եղել, ոնց որ ներկայացնում են։ Հա, ճիշտ ես ասում Գարսևան ջան։ Գոնե ասա այսքանից հետո Սաթինիկն ու Վարչականը չբաժանվեն իրարից։ Եթե հանկարծ նման բան տեղի ունենա, ես ամբողջ կյանքում ինձ չեմ ներ։ Հուսանք, հուսանք Անթարամ ջան, հուսանք, որ այդպես բան չի լինի։ Մենք թույլ չենք տա։ Հա։ Ես Արմենի ինչի՞ չի իջնում ներքը։ Ախր այդ տղայի հետ պետք է մի քիչ խոսել, որպեսզի ծրվի։ Արբից մենակ անունն ամնացել Գարսեփ։ Քիչ առաջ է գավտում։ Փորձեցի խոսել հետը, հանգստացնել մի քիչ, բայց չէ, չլսեցի։ Գլուխը կախ բարձացավ երեն։ Երևի զգում ա, որ սխալ քայլ արել ու տանջվում ա դրա համար։ Չէ, դա մի բան չէ։ Ախր բոլորըս միաբերան ես նրան եք մեղադրում, նա էլ այդպես տանջվում։ Չէ, այդ տղայի հետ պետք ա խոսել, անպայման պետք ա խոսել, որպեսզի մի քիչ ծրվի։ Խոսենք։ Ուզում ես թող մի քիչ քնի հանգստանա, հետո կխոսենք, հա։ Լավ Անթարամ ջան, լավ, լավ։ Այ հավար։ Հրկեք։ Հասեք։ Շուտ արեք։ Արմի ձեռից գնում ա։ Ինչ ա պատահել մեզ, մամ, ինչ ա եղել Արմի հետ։ Մաման ճագարի պես աչքեր բացել ա։ Դե ինչ անում։ Այ մեզ, մամ, գուցե քնածը։ Դիշուր, դու որ քնում ես աչքեր բացելու։ Լավ, գրի մի օր, հիմա կգան կնա։ Շուտ արեք, քոլները գլխից։ Քոլները, արդի բան քուն արեք։ Արդի! Տեսա։ Ահա։ Տեսե։ Անքարա։ Տեսա։ Արդի։ Արդի ջան, ո՞նց ես։ Ցավը տանը մի բան ասա։ Բաբան կարում ա մե բան ասի, որ ասի, արդի։ Գարսևան, մի բան արա։ Անթարա, ուրսը նորմալ ա խպում։ Բուրսը չի լեզուն ա կուլտվե։ Բաղը նորմալ ա խպում, ինչ մի ատ ռեակցիա չի տալիս, մի ձեն չի հանում։ Չգիտեմ, այ Անթարամ ջան, չգիտեմ։ Վայ, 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 քոլը գլխիս, ես ասամ, չէ, ամեն էտ Սաթինիկն ա մեղավոր, թուղթ ու գիր արե, ես էտ Սաթինիկից ասլան լավ բան չեմ սպասում։ Հիմա դրա ժամանակն ա։ Դեղիխ դրա ժամանակն ա։ Արմի ջան, ո՞նց ես։ Ես բան։ Եթե ի՞նչ ես մանգալիս մեզ, մամ։ Աֆելի է։ Մի հատ հանգստացի հլայկնիկ։ Էդ ի՞նչ ես անում։ Հերիկա գլխների սոյին խաղաս։ Թուխտուգին եմ անում, աղջի։ Ի՞նչ թուխտուգին, ի՞նչ բան այկնիկ։ Դասամ թուխտուգինը, որ արմիս վրայից անեց կանեմ։ Դուր։ Մի հատ հանգստացի այկնիկ։ Իմա իմ աղբորը բժշկական օգնություն ա պետք։ Ոչ թե քո թուխտուգին գտնեն ու քանդելը։ Աղջի, թող ես գոն, սանեմ ես իմ անում եմ ինչ եմ անում, հեսա կգտնեմ ես, մամի ջան եսա։ Մի հատ վերջացրու հայտ քո պառավական բաները, չհամարձակվես աղբորս կյան։ Սպասեք, սպասեք, մի վիճեք, ավել լավ մտածեք, թե մարդուն ոնց ենք ես վիճակից հանել։ Անթարամ ջան, գուցե նաշադիրնի սպիրտ բերես, մի հատ հոտ քաշի։ Հա, բերեմ, Գարսևան ջան, բա որ օգուտ տալու փոխարեն վնաս տվեց, ավել լավ մի հատ ապուկնություն կանչի, թող կան ասեն ինչ ենք անելու, անենք։ Հա, դա էլ կարելի է, բայց ավելի լավ կլինի մի հատ ես լիպոյի զանգեմ, տեսնեմ ինչ ասում, հետո կկաչենք, հա։ Լրիվ մտքիցս անցել է լիպոն։ Հա, զանգահարի։ Ինք հանխառնված եք, փորած։ Դե, հեռախոսը ներքև նա մնացել, ես գնա զանգեմ։ Պապամ, ես ասամ, ես տղի վրա թուղթ ու գիր կա, թող հանեմ։ Վերջ, մեզ մամ, ես չենք խոսում այդ թեմաներով։ Բաբան ման մեզ բան ճահել վաղթը, քո մեզ պապի վրան մի անաբուր գնիկ, թուղթու գիր իրանե։ Ես արբիս նման աչկերը բաց պարգել են, դողթուր բերեցիկ, հեքին բերեցիկ չոքնամ։ Հետո գնացիմ մետ ուրիշ թուղթու գիր հանող գնիկ բերամ, թուղթու գիրը բացավ օքնամ, հողը խաբար չտանի։ Ահ, արդի։ Էհ,
հավ, քո ասածն է մեծ մամ, բայց իմ աղբոր վրա ոչ մի թող դուգիր էլ չկա։ Պապան, թող հանեմ ցույց տամ։ Չէ, նստ, նստ։ Նստ։ Հա։ Հա, Լիմբո ջան, հա, ես արդեն արբիի մոտ եմ։ Հա, հասկացա։ Չէ, ոչ մի ռեակցիա չի տալի։ Ցու ոչ մի բան չզգա։ Հոդայման, հոդա։ Սպասի, այ մեծ մամ։ Հա։ Հա, Լիմբո ջան, եղա։ Չէ, պուլսը նորմալ է աշխատում, ես ստուգել եմ։ Պուլսը չի լեզուն ա քուլ տվե։ Հա։ Լավ, լավ։ Կսպասենք։ Կսպասենք, Կարի։ Հա, սպասեք մինչև արմիս մերդին օր կգա։ Հա, ի՞նչ ասեց Լիմբոն Գարսեվան։ Ասեց, սպասեք, ես գամ նայեմ հետո։ Հիմա որ ուրա է կգա։ Պապա, մեր դոխտուրներ ասլան ման չեն ասկանում, թողեք թուղթուգիր հանեմ, ծույց տան ես ամեն բան։ Ասեց, ինչ է, մեծ մամ, հլը դու մի հատ ուղեղով մտածի էլի, Սաթինիկը ոնց կարող անգար ու արբի բարձի մեր թուղթուգիր դներ, հա։ Բայ, բա հեր էլ եք ենստե, հեր, ես իմանում եմ չէ, որ մեր բան եմ ասում։ Սաթինիկը շատ ժամանակակից կին է, ու նա այդպիսի սնահավատությունների չի հավատում, մեծ մամ։ Լսիր, Գասպերան, մեկ դու ես ժամանակակից, մեկ էլ Սաթենիկը, լավ էլ իրար կտելիք, հա՞։ Լավ, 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 ես էլ չեմ խոսում, վերջ, ես էլ չեմ խոսում, վերջ։ Պապան, քեզ ով է խնդրեմ, որ մի հատ էլ խոսաս, ամբողջ կտալի նման, ամեն վարկան ներս ամտնում։ Հա, գստացի մեծ մամ, Գարսևանին էլ հանգիստ։ Կերանք, Գասպերանիդ, կերանք, հանգիստ, ասլան ուտելու բան չի։ Աթարամ, Լիմբոն ասեց, որ արբիի մոտ շատ չգորգորանք։ Վերկացեք, վերկացեք, բոլորս իջնենք ներքև, վերկացեք։ Ինչ ասում, մամի ջան, գնացեք։ Գնացեք, ես արբիի սման մի քիչ կմնամ։ Չէ, դու կգնաս, ես կմնամ արբիի մոտ։ Դու ի՞նչ ներքև։ Հեշ, վախում ես աղբորը դաչ կհանեմ։ Չէ, աչքը չես անի, բայց քանի է թուխտուգրի գաղափարը քո մտքին է, ես թույլ չեմ տա, որ իմ աղբոր հետ մի սենյակում լինես։ Լավ, մամի ջան, արի երկուսով մի սենյակում մնա։ Լսի, Գասպերան, մենք ասլան քո շրջապատի զահել են չունենք, յալա։ Աթարամ, ես իշնում եմ ներքև, որ պետք լինեմ կկանչես։ Արիք հետ կուրերա գյորմը, գյորմըց։ Ախ, էի խոդայ մեն, խոդայ մեն։ Man, I'm gonna do my thing. It's crazy in the club when I'm in there, man. Get up! Get up. Trust me, homie, I'm not playing. Get up. I had a dance floor off the chain, I said, get up! I came to bring you that California love. It's all of the above. I'm not playing, I'm saying I'm off the chain. You niggas better follow instructions, I say. Get up! I bow to I fall, I stunt to I drop. I'm off the show and flow. Now you use gone high, you bow. Maestra, հոգնեցի սպասելով, երբ ես վերջացնելու։ Էպոպեա ջան, մեքենայ է, երկաթա, մարդ խոճի է, պետք է ամեն ինչը բզեմ, բացեմ, կողպեմ, միչով հասկանամ ինչ ինչից է։ Դե չէ, իմացածը դորդուբեշ ես արել։ Դե ման եմ գալի, ճանեմ տեսնեմ ինչից է, աշխատում եմ վրան։ Շուտ արա այդ տղա ներվերս գնաց, արդեն օրը ճաշ դարավ։ Ոայ, ասար ճաշ դարավ էպոպեա ջան, իմաս ինչ հիշացին, սենց էտին բարբարի առնի, այդպես քաբաբը դնի մետ բարբարի մեջ, կանանչնել վրան ու ուտիմ։ Ոայ, ուշկու միտքդ լափելն այդ տղա։ Անունով էլ թրակի դիլերշիպում ես աշխատում։ Ախ, Էպոպեա ջան, եթե թրակ լեր, միջոմը 10 անգամ սարքել եմ։ Հիմա ինչ ես առաջարկում, թրակ քշեն քո խաթր։ Էպոպեա ջան, արի ինձ լսի, թո թրակ կանչենք, ես մեքենան տնենք թո թրակի վրեն, տանենք միջով բադիշապ, թող ընդեղ սարքեն։ Լսի, հասկանում ես, որ ես մեքենան կան քաշեն, $500 փող ենք տալու։ Ջեբից տեսալու այդ փողը, թե էլի հույսը դրել ես հորս վրա, թե կթանկով է հերս քո համար։ Չէ, Էպոպեա ջան, ես ոչ մի անգամ իմ աներին տեսնե բան չեմ ասի, իմ աներիս էլ շատ էլ սիրում եմ, հələ քեզանից էլ շատ եմ սիրում։ Բա որ քո աներին սիրում էիր այդքան, ուրեր էդ ժամացույց տալիս փայլակին։ Էլի ասավ, 100 անգամ ասար, 100 անգամ պատասխան տվամ, այդ փայլակը ինձ խափավ, ասավ էս ժամացույցը ոսկի չի, երկաթ է, ես ախո միամիտ մարդ, հանեմ ժամացույցը տվամ իրան, իրան լավ ուտուն արա, Էպոպեա ջան։
میامی دبیلیتونه تپفو ما اچکریتت ای پاپا جان خب ایسی ایش مخکه ماره باریم دیم که تنسا آن من کارتون ساده مارتن درامار اکانش نیرد کخ لسوم از دو کوکنگان لسی ای تغا آخ ای پاپا جان ایس ویزیز تاک کور اگل زرر سل آن من که اختوتا مد ویزیز تاک چس کوری سخ کن کس ایس پچات شل وزیز تس خوسون آخ میکی تساتت میکی تساتت یری کام نیرد ال چی کوره؟ من مشکس کوری مشکس اشات کور گالی مشکس تو کیون کس گیرار اسیتی اس مکینان سارکی شوت گنان کاسننگ ات پایلاک ارتن ژامات سو ծախած կլնի ինչ մասա փչացել գոնե ասա վայս տղա մարդու խելքի բանա կնիգի խելքի բան չի ասեմ էլ չես հասկանա ինչի երեսից դեբիլա գրած էպո ջան դու ամերիկայի ամենախելոք կնիգն ես բայց մեքենան տղա մարդու խելքի բանա տղա մարդու հա դու էլ տղա մարդն ես Նայ, դա ի՞նչքան խորը սխփում է, պաճան։ Արդեն չղայնացնում ես ինձ ամպերությունս կկործնեմ, հա։ Թե չէ ինչ պոլիս ես կանչելու էլի։ Չէ, ինչ են պոլիս կանչելու վրա։ Արի կողպենք դու նստի մեքենայի մեջ ես կհրեմ մեքենան միջով ասենք մատ պատիշապ։ Որ հրես կրնի։ Հա։ Չեղավ այ տղա։ Է պապա ջան, առանձնանից ոչի չեմ գերես, սոված մեռնում եմ։ Դեբիլ ասում եմ, միտեղ կկանգնեն կզղկտվես, հիմա բրթի։ Լավ, լավ, գնացին։ Այ պատու հաս, հիմա ինչ արեցիր, բրթի։ Կոշիկը ոտերս խփում ա, շոթ ա ցավացնում։ Կոշիկները թանի։ Օքեյ։ Այ բաբամ, ոտերը սարուս կողպա, այս ժամացուսի պատճարով էլ սոված մնացի, վայ պայլակ, վայ պայլակ. Տեք հաջորդ սերիայում։ Դիմավորեք գնել Գևորգյան։ Հա, Գևորգին ջան։ Քերիս ա։ Տեսողական խաղակ չի։ Թուխտ ու գիշ։ Հա, հենց թուխտ ու գիշ։ Քանի չեմ եկել ա դու բորտը նատնա ստեղը դերը։ Հենց իմ ասայի թուխտ ու գիրը Որտեղ է